Բանակը նաև այսպես են քանդում գեներալներին քաղաքականության մեջ ներքաշելով Նորայր Նորիկյան։ Փաստաբան Նորայր Նորիկյանը Facebook-յան իր էջում գրել է. Այն մարդիկ, որոնք փափուկ բարձ դրեցին գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի թևերի տակ, որոնք ամիսներ շարունակ ամեն ինչ արեցին նրան ներքաշելու քաղաքական գործընթացների մեջ, խրախուսեցին քաղաք զորք մտցնելուն և ռազմական հեղաշրջում իրականացնելուն, հուսադրեցին, որ նրա գործողությունները ամբողջությամբ իրավաչափ են, այսօր մեղքի զգացում չունեն, խղճի խայթ չեն զգում, որ իրենց անհաշվենեկատ քայլերով նպաստեցին Օնիկ Գասպարյանին բանակից հեռացնելուն։ Անձամբ ինձ համար խիստ անցանկալի էր, որ այդպիսի փորձառություն ունեցող ու զինվորականության մեջ մեծ հարգանք վայելող մարտական գեներալը հեռացվեց բանակից։ Բանակը նաև այդպես են քանդում գեներալներին քաղաքականության մեջ ներքաշելով։ Մեծ խելք պետք չէր այս պարզ ճշմարտությունը հասկանալու համար։ Ջարյանը. Ինչպես հայտնի է, ադրբեջանական ուժերի կողմից գերեվարված Մարալ Նաջարյանն ազատ է արձակվել ու վերադարձել է տուն։ Նրա հետ այսօր զրուցել է Շանթ հեռուստաընկերության մեկնաբան Սագո Արեանը։ Շուշի հասանք, եկան զինվորները, շրջապատեցին մեզ, հարցրին, որտեղից եք, ասեցինք Երևանից, հարցրեցին, ինչ նպատակ էր, ասեցինք, մի քանի ապրանք ունենք Շուշիում, դրանք պետք է վերցնենք։ Մեր հեռախոսները, իմ դրամապանակը, տան բանալիները վերցրին, մեզ իջեցրին մեքենայից, ասին, եթե տեսնենք խնդիր չկա, ձեզ հետ կուղարկենք Երևան, բայց երբ հեռախոսը բացեցին և Վիգենի բանակում եղած նկարները տեսան, ասին, դուք տերորիստներ եք, չենք կարող ձեզ ուղարկել Երևան, մեզ ջիփի մեջ նստեցրին, Վիգենին ծեցեցին և Ադրբեջան տարան, ջիփի մեջ գազով բալոններ էր դրված, ես ասացի Վիգեն, մեզ պիտի կենթանի այրեն, ես հույս չունեի, որ դուրս կգամ ընտեղից, բայց ամեն օր Աստծուն աղոթում էի, Շանթ հեռուստաընկերությանը պատմել է Մարալը, նա տեղեկացրել է, որ իր հետ Ադրբեջանում նորմալ են վարվել, բայց դա չի նշանակում, որ լավ էին վարվում, խոստովանել է Մարալ Նաջարյանը։ Հիշեցնենք, որ լիբանանահայ կինը գերեվարվել էր Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև Եռակողմ հայտարարության ստորագրումից անմիջապես հետո նոյեմբերի 10-ին Բերձորում, որտեղ մեկնել էր անձնական իրերը վերցնելու։ Նաջարյանի հետ գերեվարվել էր Բերձոր մեկնած մեկ այլ լիբանանահայ տաքսուվարորդ Վիգեն Էուլջեքյանը, որին Ադրբեջանը ներկայացնում է որպես $2,500 դիմաց կռվող վարձկան, նրան մեղադրանք է առաջադրվել 5 հոդվածով։ Մարալ Նաջարյանը մանրամասներ է ներկայացրել իր գերեվարման մասին։ Գերեվարված Մարալ Նաջարյանը մարտի 10-ին ազատ արձակվելուց և Բեյրութ վերադառնալուց հետո հարցազրույց է տվել լիբանանյան Արարատ օրաթերթին և մանրամասներ պատմել իր գերի ընկնելու մասին։ Սեպտեմբերի 16-ին ենք ցանկացել գնալ Արցախում հաստատվել, երբ պատերազմը սկսեց, ես և քույրս վերադարձանք Երևան, իսկ Վիգենը նշանածս կամավորագրվեց Մարտունու շրջանում նոյեմբերի 10-ին, երբ լսեցի, որ Շուշին գրավել են, նշանածից հետ որոշեցի գնալ Շուշի և մեր իրերը բերել, պատմել է նա։ Մարալի խոսքով նախ գնացել են Բերձոր, հետո Շուշի, սակայն Շուշիի մուտքի մոտ հասնելուն պես տեսել են, որ փակե ճանապարհը, նրանց մոտեցել են ադրբեջանցի զինվորականներ։ Սկզբում մեր հեռախոսները վերցրին մեր ձեռքից, հետո դրամապանակները և մյուս իրերը, այնուհետև մեզ իրենց մեքենաներով տարան այլ ուղությամբ, պատմեց Մարալը։ Մարալ Նաջարյանը պատմում է, որ իրենց տեղափոխել են Բաքու և բանտում պահել, որտեղ էլ նրանց հարցաքննել են։ Մինչև փետրվարի 12-ը ոչ ոքի հետ տեսակցություն չի եղել։ Ինձ առանձին սենյակում էին պահում։ Փետրվարի 12-ին Կարմիր խաչից երկու կանայք եկան ինձ մոտ և հարցազրույց ունեցան ինձ հետ։ Ինձ ասացին, որ մոր ժամանակներս պետք է ազատվեմ, ուրախությանս չափ չկար, նրանք ինձ հույս տվեցին, պատմեց նա։ Մարտի 10-ի առավոտյան Մարալին օդանավակայան են ուղեկցել Կարմիր խաչի ներկայացուցիչները, ինչից հետո էլ նա վերադարձել է Բեյրութ։ Հարցազրույցի վերջում Մարալ Նաջարյանը շնորհակալություն է հայտնել Կարմիր խաչի միջազգային կոմիտեին, Լիբանանի արտաքին գործերի նախարարությանը, կուսակցություններին և Հայաստանին ստացած աջակցության համար։ Խնդրեմ, տարածեք այս նյութը, որտեվ ինչ որ հիմա փոփոխություն լինում է, ինչ որ հիմա ամերիկյան ապահովագրական շուկայում փոփոխություն է լինում, բոլորիդ վրա ազդելու է, եթե դուք ամերիկայում եք ապրում։ Եթե Հայաստանից եք հիմա ինձ միանում, խնդրում եմ միել մտահոգվեք բացարձակապես, բայց եթե դուք Ամերիկայում եք ապրում, Ամերիկայի բնակիչ եք, ուրեմն սա ձեզ վերաբերվում է և ճակատագրական ամբողջ ձեր կյանքով մեկ կփոխվի։ Եվ այս փոփոխությունը, ինչը որ ամերիկյան պետությունը արեց ապահովագրական ոլորտի հետ կապված, դա մցված է ուրեմն COVID relief package-ի մեջ, հավատում եք, հա, անցյալ տարվա COVID relief package-ի մեջ մտցված մի հատ սիստեմա, որը կոչվում է New Section 7702 program, այսինքն մի բան, որը որ 1984 թվին անցել է որպես օրենք, որ մարդիկ կյանքի ապահովագրությունների մեջ ավելորդ փողեր չկարողանան լցնեն և հետո դա հանեն իրանց ուզածի պես առանց tax տալու, այդ ժամանակ հիմնվեց Modified Endowment Contract-ների գաղափարը, այսինքն որ լիմիտները ինչքան փող կարաս դնես life insurance-ի մեջ, այն մյուս կողմից հանես առանց tax տալու։
Ինչևիցե, այս տարիները անցան եւ այլն եւ այլն, ես վերջին մի տարվա երկու տարվա ընթացքում ես զգուշացնում եմ ձեզ անընդհատ, բարբերաբար, թե հեռուստատեսությամբ, թե սենց Facebook-յան լայվերով եւ այլն եւ այլն, որ մեր ոլորտում հսկայական բաներափոխվում։ Իհարկե, կարող եմ չզգուշացնել, կարող եմ ես էլ մտածել, որ գիտեք, փոխվում է խոսքի օրինակ, ես էլ կսկսեմ վաճառել այդ ծրագրերից, որոնք որ աղբեն, որոնք որ ձեզ ապահովագրական ընկերությունները ձեռ են առնում դա ծախելով, դա այդ ինդեքսներով ծրագրերն են, որոնք որ իրանց վրա գարանտի չունեն։ Այսինքն ապահովագրություն բառը նշանակում է, որ դուք պետք է ապահովված լինեք, այսինքն դուք պետք է ունենաք ինչ-որ երաշխիք ձեր համար, որ դուք ձեր ուսերից հանում եք մի պատասխանատվություն մեծ, ձեր ընտանիքին կապիտալ, կարողություն եւ այլն ձեր ապագան ապահովելու, ու դա թողնում եք ապահովագրական ընկերության ուսերին, իսկ իրանք ասում են, մենք դա գարանտիա չենք անում, բայց կարանք հեքիաթ պատմենք ձեզ, storytellers, էլի, հեքիաթ պատմենք ձեզ, ասենք, որ դուք կարող ունենաք պոտենցիալ, այս պոտենցիալ, այն պոտենցիալ են։ Լավ, հեքիաթները մի կողմ դրած, հիմա այսօր շուկան բոլորը իրար միանալով, այս new section 7702-ով ուրեմն վերցնում են այն ծրագրերը, որ ես այսքան տարի իմ ամբողջ կարիերայի ընթացքում 26 տարի շարունակ վաճառել եմ ձեզ եւ ուրախ եմ, որտեղ միլիարդների ունեմ գրած այդ ծրագրերից, այդ ծրագրերը վերցում է այդ whole life-երը, իրա գարանտիները 4% գարանտի կար, 4, հիմա ես էսի ցույց եմ տալու իմ policy-ի վրա, անձնական Պողոս Արաքելյանի policy-ի վրա եմ ցույց տալու ձեզ, որ չմտածեք, էլի էսի օթի մեջի խոսակցությունա եւ այլն։ Այդ 4% գարանտիներով ծրագրերի վրա, ուրեմն այլևս հունիսից հետո, մինչև հունիս կարան իրանք էսի փոխեն։ Էլ չի լինելու այդ 4% գարանտիները, ամբողջը տանելու են այդ նույն ինդեքսների, մարքեթների վրա, որտեվ ինշուրանսի ընկերությունները ունեն միլիարդավոր, տրիլիոնավոր դոլարներ ներդրված, տոկոսները ցածր աղել, ոչ մեկիդ համար գաղտնիք չի դա։ Եվ հիմա դա դարձնում են նենց, որ իրանք այդ ինվեստմենտները կատարեն, իրանք շահույթները ունենան, բայց իրանք վրա պատասխանատվությունը քիչ լինի ավելի, քիչ լինի, որ իրանք պարտավորված չլինեն ձեզ այդքան տոկոս տալու եւ այլն։ Հիմա մարդիկ ասում են տոկոսը ի՞նչա, ո՞նց են այդ տոկոսը տալիս։ Հիմա տեսեք, ասում են, որ դու ես stock market-ում, խոսքի օրինակ կոշկակարի հետ էս խոսում, ասումա, որ շորթ եմ անում, էսի ինչ եմ անում, այնտեղ չգիտեմ, տաքսու շոֆերի հետ էս խոսում, ասումա, option-ներ եմ վեկալ, էսի մեզ եմ արել, են եմ արել, սաղ դարլեն stock investor, սաղ դարլեն չգիտեմ ինչ, ինչևից է, ես ուզում եմ, ասում են, որ աղբեր է, 4% եղած ինչա, հիմա ես ուզում եմ դուք հասկանաք 4% եղած ինչա, կներեք, պտտացնելու եմ, բարև ասեք իմ գրասենյակին, սա իմ գրասենյակն է, որտեղից որ ես աշխատում եմ միշտ, ուրեմն, տեսնում եք սա, այսի իմ պալսինը, պալսիներից մեկն է, այսի 12 թվականի ապրիլից Փոլ Պողոս Արաքելյան, այսի իմ պալսինը, 2 միլիոն դոլարի ապահովագրություն, որը որ գնալով աճում է, ինչևից է, ես ուզում եմ ձեզ ցույց տամ illustration-ը իրա, սա illustration-ն է, այն որ կռիվ ենք անում, TV-ով միշտ ժղայնացած խոսում եմ, ասում եմ եւ այլն, ասում եմ illustration-ները նայեք, այդ guarantee value-ը, տեն մեկ ստեղ guaranteed cash value-ն գրված,